Աստծո նամակը քեզ համար այսօր։ Առաքինի կին, իմ գովելի դուստր։ Ինչպե՞ս կարող ես մտածել, որ ես չեմ տեսնում քո փոքրիկ զոհաբերությունները ամեն օր ու ամեն առավոտ։ Քո գինը գոհարներից շատ ավելի է, եւ քո վրա վստահ են քո հարազատ մարդիկ, որովհետեւ դու նրանց հացը հեռվից ես բերում։ Համբերատար ես, կարեկցող, ձեռքդ պարզում ես աղքատին եւ մխիթարում սգավորին։ Հանդերձներ ես գործում քո եւ քո ընտանիքի համար։ Իմաստությամբ ես բացում քո բերանը եւ քո լեզվի վրա բարություն կա։ Քո որդիներն ու ամուսինները պիտի քեզ գովելի եւ երանելի կոչեն։ Ես քեզ պիտի հագցնեմ նուրբ ծիրան եւ բեհեզ, եւ քո կյանքիդ մեջ լավ օրերի օրհնություն պիտի տամ։ Եւ պիտի օրհնեմ քեզ ամեն վայելչությամբ, որովհետեւ դու առաքինի կին ես ու արժանի դուստր, քանի որ Աստծուց երկյուղ ունես։ Շնորհակալ ենք, Տեր, որ կանացի հատուկ բոլոր օրհնությունները դու տալիս ես մեզ այսօր։ Ամեն։